Հայկական հեռուստաեթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու-բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով միայն ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, դա իհարկե ամենից ամենանևողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շուքերթը, որը վարում եմ ես, Լեաննա Տերմինասյանը։ Դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ 90-ականների ամենից ամենաաստղեր։ Մեր այս նոր դարը ավելին հազարամյակը դառնում է 20 տարեկան։ Համաձայնվեք, որ բավականին լուրջ տարիք է փորձելու հասկանալ, թե ինչպես մենք վարվեցինք այն ամենի հետ, ինչ ժառանգել ենք անցյալ դարից։ Ահա թե ինչու մենք որոշեցինք անդրադառնալ անցյալ դարի վերջին տասնամյակին, հասկանալու համար, թե ինչ հիմքեր դրվեցին այդ ժամանակ հայկական շոու-բիզնեսի մեջ և առհասարակ ինչ մթնոլորտ էր տիրում հայկական արվեստում։ Իսկ պատկերը հետևյալն էր. Փլուզվեց խորհրդային միությունը և այն տրամաբանությունը, որը գործում էր 70 տարի խորհրդային մշակույթի մեջ, երկարվեստում, կինոյում, թատրոնում և հեռուստատեսությունում, այլևս մեղմ ասած ակտուալ չէր։ Բացվեց երկաթե վարակույրը և մարդկանց հասանելի դարձավ աշխարհում տեղ գտնող տեղեկությունները։ Մյուս կողմից մութ և ցուրտ տարիները, պատերազմը, և հենց այդ ժամանակ ստեղծվեց Երևանի բժշկական ինստիտուտի ԿՎՆ-ի թիմը, որը կոչված էր դառնալու ԿՎՆ-ի երկակի չեմպիոն, ստեղծել հայկական ԿՎՆ-ի լիգան, որից սկիզբ առան և դուրս եկան թերևս հայկական շոու-բիզնեսի ամենակարկառուն ներկայացուցիչները։ Դե ինչ դիտում ենք մանրամասները։ Երմի թիմի ստեղծման պատմությունը կարելի է ասել կապված է հոգեպես փոքրինչ վատ առողջ մարդու հետ, ով 1990 թվականին մի օր զանգեց բժշկական ինստիտուտի ռեկտորատ, ներկայացավ որպես ԱՄԻԿ ԿՎՆ-ի խմբագրության ղեկավար և ասաց, որ Մոսկվայում ցանկանում են տեսնել Հայաստանից ՈՒՀԱ թիմ։ Եվ քանի որ մենք խաղացել էինք մեկ խաղ Երևանի ուսանողական գարունների շրջանակներում, ուստի այդ պատասխանատու աշխատանքը վստահեցին մեզ։ Ռաֆայել Մինասբեկյան։ Мы все объединились и начали думать. Звонил Акопов нам периодически, давал задания. Мы собирались, как правило, у меня дома. Все сидели около этого телефона, который с проводом, ждали, раздавался звонок. Ну и потом настал момент, когда он должен был прилететь в Ереван, чтобы принять нашу работу. Он позвонил, сказал, что прилетел. И вышел человек, ну сразу стало понятно, что это не Акопов. Человек, ну, к сожалению, не очень здоровый. Ну вот так мы остались со своей программой и без ничего. И тогда мы приняли решение, рискнули. Ребята полетели в Москву, чтобы показать эту программу настоящему АМИКу. И программа понравилась. Так мы попали в Тюмень. Выделились мы тогда и еще одна команда. И мы сразу попали в высшую лигу. И потом уже, в общем, история известна. Дорогие друзья, наконец-то армянское радио, о невозможности которого так долго говорили большевики, не только говорит, но и показывает. Мы писали себе сами, что, вопреки расхожему мнению, не очень частое явление в КВН. Իրականում ես ձեզ ասեմ, մեր ամենաբարձրա էսթետիկ հումորը միշտ ունեցել է մեկիցս փոշմի իմաստ։ У них был какой-то настолько представительский имидж, что им позволялось то говорить со сцены, что потом многие годы никому не позволялось. Ничто так не портит женщину, как мужчина. Если говорить о том, были ли учителя у нашей команды, то Нина Степановна была ангел-хранитель, ее уже, к сожалению, нет. На первый раз, когда я выходил на капитанский конкурс, она мне подарила розу живую и сказала, что она тебя будет хранить. И я положил ее вот в этот карман. Мы игру тогда проиграли, но разминку с капитанским конкурсом выиграли. И дальше я не проиграл ни одного конкурса. И эта роза у меня кочевала из смокинга в смокинг, и она всегда была со мной. Она до сих пор у меня засохшая, и она вот лежит в последнем смокинге в нагрудном кармане, и это мой такой талисман, потому что она вот меня хранила. Я это никогда не рассказывал первый раз. Правда. Так выпьем же за то, чтобы единственными горячими точками на нашей планете были наши сердца. Ռաֆայել Մինասբեկյանը անկեղծ խոստովանում է, որ նա որպես Երմի թիմի ավակ կատարում էր նաև ռեժիսորի ֆունկցիան։ Начальник паники был Армен, да? Ես հետևում էի, որ բոլորը քնեն, ես հետևում էի, որ բոլորը արտանան, ես հետևում էի օրենքներին։ Մենք շատ ժոստքի օրենքներ ունենք։ 10 օր առաջ մեր մոտ հայտարարվում էր Սուխոյ Զաքոն, 3 օր առաջ խաղից է մենք հայտարարվում էր ընդհանուր մոբիլիզացիա։ Այդ նշանակում է, որ թիմը իրավունք չուներ բացակայել հարգից։ Այդ ամեն ինչին հետևում էի ես։ Ведь я заказывал кофе, почему принесли мне кипяченую воду? Одну минуту, месье, я сейчас посмотрю. Ха! Ну так вы ж себя плохо вели! И шнурив
այդ պատասխանատվության թիմը իսկապես թիմ դարա, որը հաղթում էր, որը ուներ ծրագրեր, որը փորձում էր այդ ծրագրերը կյանքի կոչել։ Карл Маркс и другие. Ленин и Энгельс. Основу положили. Ложили. Идеи гуманизма. Анизм. И поэтому мы должны достичь апогея. Гей. Не вступать ни с кем никакие перепалки. Ёлки-палки. И не должны себя расслаблять. Թվականին ԵռՄԻ ՈՒՀԱ թիմը դարձավ չեմպիոն եւ համաձայն ԿՎՆ-ի կանոնների իրավունք չուներ հաջորդ տարի մասնակցել խաղերին։ Եվ հենց այդ ժամանակ թիմի ադմինիստրատոր Բունիաթյանը առաջարկեց ստեղծել հայկական ԿՎՆ-ի լիգան։ Ինստիտուտը зимой практически не работали, то есть молодёжь и не училась, пойти, ну, физически было некуда, холод, ну, ничего нету вообще. То есть полная деградация идёт. Մենք ստեղծեցինք լիգան, որտեղ մեզ ապիտի էր, որ մեր քաղաքը այդ վիճակում էր գտնվում, երեխեքը չեն գնում դպրոց, որ իրանք կրթություն չեն ստանալու, որ չկա տրանսպորտ, իրանք իրար չեն հանդիպում, ու ինչ անելու այդ երեխեքի վիճակը։ 92 թվականին ես եղել եմ թիմը ստեղծողներից մեկը։ Եղել ենք այն ժամանակ ես, Արմանը Մկրտչյան եւ Արտուրը Ջանուբեկյան, փորձեցինք ստեղծել մի թիմ, տեսնելով բժշկականի տղաների խաղը, ուզեցանք անպայման նմանվել եւ հասնել այն ամենի չին, ինչին հասան իրանք, եւ սկսեցինք այնպես կամաց-կամաց հավաքվել տարբեր տեղերից։ Որոշեցինք թիմ հավաքել, թիմը հավաքեցինք, կոչվում էր Վիրտուոզի Երևանը, Երևան պետականի համալսարանը ներկայացնող։ Խաղում էր իմ շատ լավ ընկերները Սարգիսը Մնոյան, Արտուրիկը Սարգսյան, ցուրտ, բայց լեփ-լեցուն դալիճում 92 թվականի վատակներ եւ այլ ինչ-որ երիտասարդներ ոգեշնչված բժշկականի տղաները արդեն մուտքով եւ փայլուն խաղերով արդեն փորձեցին այդ կավեն այսպես նաեւ Հայաստանում այդ տարիներին իրականացնել։ Я очень хорошо помню этот день, когда мы приехали, вот этот вот холодный зал зеленый политехнического, куда пришли просматриваться ребята. У нас реально, ну, глаза наполнились слезами, потому что мы понимали, что холодрыга, даже не в пиджаках, а в белых сорочках, вымытые, бритые, чистые, они показывали номер. То есть это было настолько для нас неожиданно, что помимо того, что мы взяли всех, и самое главное, в этот день, когда уже ребята ушли, и мы остались друг с другом, мы поняли, что мы этим будем заниматься всерьез. Что теперь это очень важное для нас дело. Их приходилось учить всему. Карена Газарян, ինձ սովորացրել է, ոնց ես երգել։ Մարկը Սաղաթելյան սովորացրել է, ոնց է պետք միկրոֆոնը պահել բեմի վրա։ Ռուբենը Ջաղինյան սովորացրել է բեմի վրա, ոնց է պետք կանգնել։ Արսենը Դալիլյան սովորացրել է, ոնց է պետք հագնվել։ Ռաֆը Մինազբեկյան սովորացրել է, ոնց է պետք ռուսերեն խոսալ։ Такая. Я не знал, что Алёша такой. Основная работа режиссера лиги заключалась в том, чтобы успеть за время репетиции не откатать их программу, а успеть их научить и откатать одновременно. 94 թվականին համալսարանի տղաների հետ միավորվեցինք եւ գնացինք Սոչի փառատոնի, թիմը կոչվում էր Ռոստվենիկի Ջիրվանը, եւ մենք 2 տարի խաղացինք Վարոնիժի լիգայում եւ արդեն 95 թվականին Վարոնիժի լիգայում դարձանք եզրափակիչի 3 թիմերից մեկը, եւ այն ժամանակ, որ հաստում է եզրափակիչ առաջին լիգայում, ավտոմատ անցնում է բարձրագույն լիգա, եւ մենք հայտնվեցինք Մոսկվա։ Նորայր թիմը երևի կնքել է Ալեքսանդր Մասլիկովը թիմի անունը, ինքը ասում էր Նովի Արմենի, եւ դες մնաց Նովի Արմենի։ Նովի Արմենի, город Երևան։ Անձամբ ես այդքան չեմ հպարտանում, որ մենք երկու անգամ չեմպիոն ենք դարձել, ինչքանով ես հպարտանում եմ, որ մենք այս լիգան ենք արել, որը որ տվել է Գարիկ Մարտիրոսյան, Մենջ, Արտուր Ջանուբեկյան եւ այլն եւ այլն եւ այլն։ Весна, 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 весна. Цветет сосна, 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 сосна. И стекнут тони в фонарики, на стёмный день сквирик. А трудно, да, подпевать? Շատ մեծ դպրոց եմ անցել հենց Երևանի բժշկական ինստիտուտի տղաների հետ եւ առանձին շնորհակալություն եմ ուզում հայտնել Ռաֆայելին Մինազբեկյան, նա 95 թվականին գնաց Մոսկվա, շատ ու շատ բաների հասավ եւ ինձ օրինակ ցուցաբերեց, որ յուրաքանչյուր հասարակ մարդ կարող է Հայաստանից գնալ յուրաքանչյուր ուրիշ երկիր եւ ամեն ինչի հասնել։ Нет больше удовлетворения в жизни, чем видеть, что твои усилия, твои искренние какие-то, да, там порывы превратились в что-то очень хорошее и дали плоды. Команда
новые армяне. И все судьи вновь 5 баллов. 1994 թվականին Երմի թիմը դարձավ ՈՒՀԱ երկակի չեմպիոն, որից հետո Ռաֆայել Մինազբեկյանը որոշում կայացրեց մնալ Մոսկվայում եւ նվաճել ռուսական շոու բիզնեսը։ Նրան միացավ նաեւ թիմի անդամներից մեկը Արմեն Գրիգորյանը, եւ հենց այդ ժամանակ տղաները հասկացան, որ Երմի թիմի կրկնակի չեմպիոնությունը կավենում նրանց ոչ մի առավելություն չեր տալիս։ Ավելին, ինչ որտեղ նաեւ խանգարում։ Фраза вот, ну, это КВН, которая раньше звучала как похвала, это звучало как знак равно дилетантизм. Асагов Чехов и Барылев, я каждый день выдавливал из себя КВНщика. И нам приходилось доказывать, тяжело очень доказывать. Но больше скажу, мы так и не смогли доказать, чтобы нам кто-то поверил, и мы просто взяли деньги в долг, вот невероятный процент, и вместе с нашими близкими друзьями и партнерами в тот момент сняли пилот. И вот каждый месяц, пока ты показываешь пилот и думают, поверить или не поверить, проценты идут. Ну, в конце поверили, и мы сняли. Это был первый в истории России комедийный телесериал. «Дела семейные, дела смешные». Шел на НТВ. Потом мы переехали в Останкино, и мы начали работать практически со всеми телевизионными каналами. Ну вот из знаковых это были «Старые песни о главном». Тогда это был период российского телевидения, во-первых, расцвета и подъема. Была реальная очень жесткая конкуренция между каналами, и битва за долю и за рейтинг была очень острая. А кульминацией этой битвы всегда была «Новогодняя ночь». Решалось, кто круче. И когда нас пригласили на главный канал, на ОРТ, на «Старые песни о главном», это уже культовая история. Потому что это «Старые песни о главном» 3. Ну и надо было, конечно, что-то делать. Я тебе попереключаю. С Новым годом. Мы можем гордиться с Арменом тем, что до сегодняшнего дня рейтинг не побил. Իննսունականներին Ռաֆայել Մինասբեկյանը բավականին մեծ հաջողություններ արձանագրեց ռուսական շոու-բիզնեսում, սակայն 2002 թվականին իր գործնեության բնագավառը կտրուկ փոխեց և շուրջ 13 տարի զբաղվեց խոշոր բիզնեսով Ռուսաստանի առաջատար ապահովագրական ընկերությունում։ Սակայն ճակատագրի բերումով 2015 թվականին Ռաֆայել Մինազբեկյանը վերադարձավ կինո և հեռուստա ինդուստրիա։ Նա հանդիսանում է Ռուսաստանի խոշորագույն կինո արտադրող և կինովարձույթ իրականացնող ընկերությունների, ինչպես նաև թեմատիկ 39 հեռուստաալիքների ղեկավարը։ Ներկա պահին Ռաֆայել Մինազբեկյանի ֆիլմաշարում հաշվվում է ավելի քան 60 գեղարվեստական լիամետրաժ ֆիլմ և հեռուստասերիալ, որոնցից յուրաքանչյուրը ապահովել է բարձր վարկանիշեր, ինչպես նաև արժանացել բազմաթիվ հեղինակավոր մրցանակների։ Глава компании «Профит» Игорь Толстунов и генеральный продюсер кинофестиваля сериалов «Пилот» и кинофестиваля «Короткого метра короче» Светлана Дрыгин. Пожалуйста. Ինչպես արդեն նշեցինք հաղորդման մեջ, 90-ականների սկզբին ստեղծվեց Երմի ՈՒՀԱ թիմը, որը 1993 թվականին ստեղծեց հայկական ԿՎՆ-ի լիգան, թերևս այս լիգայի ամենամեծ ձեռքբերումը կարելի է համարել նոր հայեր ԿՎՆ-ի թիմը։ Այս թիմից են դուրս եկել Արթուր Ջանիբեկյանը, Գարիկ Մարտիրոսյանը, որոնք այսօր հանդիսանում են ռուսական մեդիա ոլորտի ամենաազդեցիկ ներկայացուցիչներից, և ոչ միայն նրանք, այլ նաև թիմի մնացած բոլոր անդամները այսօր հայկական շոու-բիզնեսում զբաղեցնում են շատ լուրջ տեղ և նշանակություն։ Հատկանշական է, որ հայկական ԿՎՆ-ի լիգայի սկիզբ են առնում շատ ու շատ այլ հայտնի շոու-բիզնեսի ներկայացուցիչներ, հայկական շոու-բիզնեսի մասին է խոսքը, հենց նրանց հետև ձեռքով ստեղծվել և ստեղծում են հայկական հեռուստատեսության թերևս ամենապոպուլյար, ամենասիրված և ամենառեյթինգային հեռուստանախագծերը։ 1994 թվականի Երմի թիմը երկրորդ անգամ դառնալով ՈՒՀԱ չեմպիոն այլևս չմասնակցեց այդ խաղերին։ Փոխարենը թիմի անդամները սկսեցին բուրըն գործունեություն Հայաստանի նոր ստեղծվող մեդիա դաշտում։
Նախ, ինչպես ավելի վաղ նշեցին, հիմնեցին հայկական կավենի լիգան, ինչպես նաև ստեղծեցին Հայաստանի թերևս առաջին պրոդյուսերական հոլդինգը, որի ստեղծած թերևս բոլոր նախագծերը պսակվում էին հաջողությամբ եւ շատ բուրն ընդունվում հայ հեռուստադիտողի եւ հանդիսատեսի կողմից։ Հենց այդ ժամանակ վերոնշյալ հոլդինգում իր ստեղծագործական կարիերան սկսեց սկերտել հայկական կավենի լիգայից դուրս եկած ամենից ամենալավ ընկեր Արմեն Թադևոսյանը։ Здравствуйте. На этом позвольте закончить и перейти к бурным аплодисментам. Նշանակաները երբ սկսվեցին զուգահեռ իհարկե մեր կավենի հետ, սկսվեցին այդ մութ, ցուրտ տարիները, բոլորս միտեղից ինչ-որ level loser ենք քաշում, բայց դրա հետ մեկտեղ ունենք ալտերնատիվա։ Կամազի ակումուլատորով մենք կարողանում ենք նայել հեռուստացույց։ Люди стаскивали столы и стулья в тёмные дворы, притаскивали один генератор и сидели, смотрели любимую команду. Брат мой откуда-то притащил аккумулятор от танка, большой такой аккумулятор. И был у нас еще такой маленький телевизор, там 6:9 или 9:12, малюсенький такой. Тот день, когда была игра КВН, это было святое. Мы к аккумулятору не прикасались, потому что была игра, и мы эту игру должны были смотреть. Инесун мег тваканин менг теса КВН-ը, և 1992 թվականի նոյեմբերի ամսին տեղի ունեցավ առաջին մեր ընկերական КВН հանդիպումը. Մենք ներկայացնում ենք Վիրտուոզի Երևանը թիմը և Պոլիտեխնիկի ԵՌՊ-ի թիմի հետ մենք խաղացինք։ Այդ խաղը տեղի ունեցավ Կուկուռուզնիկում, Մալադյոժնեմ, որը ցելնես հիմա գիտեք որ չկա։ Մութ ցուրտարներ, ես լավ հիշում եմ նաև որ բնականները չէին ջերուցվում, պալտոներով էսպես նստած, մոմի լույսի տակ մենք գրում ենք սցենար։ Видя моя любовь тебе остыла, мой друг, лучше я найду себе других. Արմենն անկեղծ խոստովանում է, որ 90-ականներին այդ խառը դժվար, բայց միևնույն ժամանակ հետաքրքիր տարիներին նա առիթ ունեցավ աշխատել ԵՌՄ-ի թիմի մասնակիցների կողմից ստեղծված հայկական առաջին պրոդյուսերական հոլդինգում։ Դպրոցական տարիքից եմ դեռ ստեղծագործա, գրել եմ, գրում եմ բանաստեղծություններ, գրում եմ պատմվածքներ։ Ուղղակի երբ մենք արդեն կավեն սկսեցինք խաղալ, արդեն ամբողջովին հումորային դաշտում, հա, ես էսպես սկսեցի ստեղծագործել, այսինքն կավենով սկսեց ստեղծագործումը։ Իհարկե ոչ միայն կավենն էր դրա հետ զուգընթաց, իհարկե արդեն մուտ եղավ դեպի հեռուստատեսություն։ Նախագիծ կար, որը կոչվում է 220 վոլտ։ Ձեզ համար փոքրիկ երեխաներ, ես ցույց կտամ դելֆին։ Տարբեր գովազդային տեսահոլովակներ, մի խոսքով ակտիվ գործունեություն, մի շատ լավ հայտնի իմ կողմից սիրված եւ բոլորի կողմից սիրված մի լավ ընկերությունով այս ամենը իրականացվել էր, որի հիմքում իհարկե Երևանի բժշկական կավենի տղաներն էին։ Ատամներից ինչ բողոքում եք։ Է բժիշկես 4 օր հատ չեմ կարող։ Հասկանալի է։ Նարա սոլյուցիա պեպերինի։ Կուլմինացիոն, ասեմ, թե տրամաբանական կավենից հետո եկավ իհարկե այդ մեր բակը։ Մեր բակ առաջինը դա 96 թիվն էր, որի մեջ ես մասնակցություն չեմ ունեցել, ես մեր բակ երկրորդի մեջ էի։ Իսկ ինչի չկա, որովհետև այդ ժամանակ աշխատում էին Երկի պետական թատրոնում, իմիջայլոց մեր բակ առաջինի ամբողջ սցենարը ինքը պետք է լիներ շատ երաշտական եւ հիմնականում գրված էր Երկի թատրոնի երգիչների համար, այսինքն կերպարները հենց այնտեղից պետք է լինեին, ներառյալ ես։ Բայց Արտուր Գրիգորյանը որոշեց, որ մենք չպետքա Երկի թատրոնից դուրս ինչ-որ ուրիշ նախագծում մասնակցենք։ Սցենարը մնաց, բայց դերակատարները փոխվեցին։ Երբ մեր բակը առաջին անգամ մենք տեսանք եթերում գիշերը, նա մեզ դուրս չեկավ այդ ֆիլմը, բայց երբ որ հաջորդ օրը հունվարի 1-ին մենք դուրս եկանք փողոց եւ տեսանք մարդկանց արձագանքը, կրկնակի երակեսպես ճանաչում բերեց։ Գնացիք բանակ։ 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 Երկուսն է։ Ինչ երկուսն է։ Բանակ։ Ա Ой, քերս սպաս։ Սպաս, ինչ սպասի։ Սպաս։ Շորերս կանյակը։ Իրոք անսպասելի էր բոլոր մասնակիցների համար, այսինքն համ հասկանում էին, ու ես էլ ինչ-որ չափով մասնակից էի իրանց կողնել, որ ինչ-որ հետաքրքիր բան է ստացվել, բայց որ այդպիսի արձագանք կունենա, իրոք չէինք պատկերացնում։ Հիմնականում երբ որ մոտենում էին, խնդրում էին ինքնագիր, հա, ավտոգրաֆ էին խնդրում այն ժամանակ, որ մի հատ կստորագրեք։ Երից կարող աչքներով ընկնելա։
Գերեջան, քերի աշտարակ գնաց Մոսկվա գնաց։ Աշտարակով Մոսկվա գնաց քերի, հա, գնաց։ Ու հետո ծնվեց գաղափարը երկրորդ մեր բակի, որտեղ ես արդեն մասնակցություն ունեի։ Նորից Արտուր Գրիգորյանը դեմ էր։ Հյուրախաղերի պետք է գնայինք Նյու Յորք, մի հատ ծրագիր էր հավաքում Արտուր Գրիգորիչը շատ հետաքրքիր ու ասեց, ոչ թե արգելում եմ, այլ պետք է որոշում կայացնես կամ, որովհետև չես հասցնի։ Ելուկը Աշուտը ասաց, ընտիր աղջիկն եք։ Ոչ, ես Իրան եմ։ Բայց ես էլ Իրանն եմ։ Բայց ես Բաքում ասում եմ Իրան։ Ու ընտրությունս մեր Բաքն էր, որտեղ այդ ժամանակ զուգահեռ արդեն Խաթա Բալադան խաղում էինք, հյուրախաղեր ունեինք, որպեսզի խնդիրներ չստեղծեմ առաջ հերթին ոչ ինձ համար, ոչ այդ երկու նախագծերի համար, իհարկե ընտրությունը կատարեցի մեր Բաք նկարահանումները, այն ընտիր աղջիկն էի, դե տենց էլի, այդ պահին ամուսնանում էինք։ Եվ Հրանտ ջան, Իրա ջան, ցանկանում եմ, որ ձեր կյանքում ամենավատ սեղանը սա լինի։ Ինսունականների սկզբին, երբ Հայաստանը ապրում էր դժվար տարիներ և փակում էին թերևս բոլոր մշակութային օջախները, այդ թվում նաև թատրոնները, բացվեց մի թատրոն, երկի թատրոն։ Այդ ժամանակ նման անիրագործելի գաղափար կարող էր ծագել միայն մի անձնավորության ուղեղում, ով իրեյությամբ նորարար է և հասնում է թերևս բոլոր իր առջև դրվող նպատակների, հակառակ բոլոր հոսանքների, և այդ անձնավորությունը Արթուր Գրիգորյանն էր։ Եվ այսպես 1994 թվականին ստեղծվեց երկի պետական թատրոնը, որը իր ստեղծման առաջին իսկ օրվանից շատ ազդեցիկ դեր էր խաղում և խաղում է հայկական երգարվեստում։ Ամենից ամենայի հավատարիմ հեռուստադիտողները կհիշեն, որ տարիներ առաջ մենք առիթ ունեցել ենք անդրադառնալ երկի պետական թատրոնի սերունդներին։ Եվ հենց այդ ժամանակ թատրոնի հիմնադիր և գեղարվեստական ղեկավար Արթուր Գրիգորյանը կիսվեց մեզ հետ, թե ինչպես ծնվեց գաղափարը 90-ականների սկզբին, երբ փակվում էին թերևս բոլոր թատրոնները, բացել թատրոն, իսկ ավելի ճիշտ երկի թատրոն։ Ապակ ծնվեց այն ժամանակ, երբ ես ապրում էի Նկուհային բնակարանում, և կային այո շատ հայտնի շոուներ ինձնականների, երբ որ ծնվեցին այսօրվա դերասանները, որոնք որ սիրված են և գուցե և սիրված չեն։ Հետո այնպես ստացվեց, որ մեկը մեկի ետևից առաջարկվեց ինձ պաշտոններ, բայց միտքս միշտ թատրոն ունենալն էր։ Եվ թատրոնը ստեղծվեց մի շենքում, որը որ բոլորին թատերական չէր։ Դա ուղղակի ուսուցիչների կատարելագործման ինստիտուտ էր կոչվում և նրան ունեին փոքր դահլիճ, որտեղ որ ժողովներ էին անում։ Այդ ժողովների դահլիճը որոշվեց վերակառուցել այն տարիներին, որ մեկը մեկի հետևից թատրոններ էին փակվում, նոմար չկար, կային մելոմաններ, կար մի սերունդ, որ իսկապես աշխատում էր պատ շարել գործում։ Դա Արամոն էր, Էմմա Պետրոսյանն էր, Շուշանն էր, Պետրոսյան, Գրիգոր Աղախանյան, Գիդա։ Ճիշտ է, ես երկի պետական թատրոնում որպես ուսանող չեմ եղել, որովհետև այդ տարիներին ես այստեղ չէի։ Առաջի տարին, որ եկա, խնդրեցի Արտուրին, ասացի, կազմակերպենք համերգ, ես երգեմ, ու իհարկե այդ փոքրիկ հասույթը համերգից կայացած նվիրաբերեմ, որ դա էլ իմ լումա լինի թատրոնին։ Երաշտական կյանքը որպես այդպիսին ձմեռները հատկապես սառած էր, և ամառը երբ տաք էր, ես մի անգամ անցնում էի Թումանյան փողոցով, և լսեցի կինո Մոսկվայի ամառային դահլիճի մոտից Քուինսի Ջոնսի երգերը։ Այն ժամանակ ով պիտի որ փողոցում բարձր միացներ Քուինսի Ջոնսի երգերը։ Պարզվեց, որ Եղեցիկ Մտերմիկ դահլիճում տեղի ունենում այո շոուները, Արտուր Գրիգորյանի կազմակերպած։ Նորություններ էին սրանք, և ի վերջո բացվեց 94 թվականին երկի պետական թատրոնը։ Թերևս բոլոր նրանք, ովքեր ապրել են 90-ականներին, Երևանում կհիշեն, որ այդ ժամանակ գտնել երկի պետական թատրոնի համերգի տոմս գրեթե անհնար էր։ Երկի թատրոն տոմս առնել դու կարող էիր կամ նախորոք մեկ ամիս առաջ, կամ ունենալով ծանոթներ, ինչ-որ մի կերպ խցկվեիր այդտեղ։
97 թվականին միացա երկի թատրոնին եւ այդ ժամանակ տարօրինակ գրաֆիկով էինք մենք ապրում։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, շաբաթը 3 օր համերգներ էին եւ բոլորը տարբեր։ Նվիրյալ պիտի լինես, եթե կարողանաս այդ գրաֆիկով աշխատել, որովհետեւ մարդիկ սովորում էին կամ աշխատում, 6-ից հետո սկսվում էին փորձերը, ավարտվում էին գիշերը ժամը 4-ին, հասնում էին տուն, քնում էին, արտանում էին, գնում էին նորից դասի կամ աշխատանքի եւ հետո գալիս էր համերգային ծրագրերը։ Եվ 90-ականների վերջին արդեն երկիթատրոնը հասել էր այն աստիճանի, որ հենց հայտարարվում էր նոր համերգ, արդեն այդ տոմսերը սպառված էին։ Երկի պետական թատրոնը Արթուր Գրիգորյանի գլխավորությամբ թերևս առաջիններից էր, ով պատերազմյան տարիներին համերգներով հանդես էր գալիս Արցախում կռվող զինվորների համար։ Այս ժամանակվա Սերունդը, Շուշաններ Պետրոսյան, Արամունն ունեն, բոլորը իրենք մեկնում էին Արցախ առաջինից։ Ես մի անգամ եմ այդ ադրենալինը ապրել, երբ որ ես լսում էի կրակոցներ ու ես խոսում էի, դու վախդ կորցնում ես։ Զինվորների համար համերգներ էին 94 թվականին կազմակերպել Արթուր Գրիգորյանը Արցախում եւ այնուհետեւ ամեն տարի ավանդույթ կար, որ ապրիլ ամսին երկի թատրոնը մեկ ամսով փակվում էր եւ ամբողջ տրուպան մեկնում էր Արցախ բոլոր զորամասերով, ուրեմն մի քանի համերգով հանդես էին գալիս երկիչները։ Եվ ամուր հույսը քո լուրը եւ խաղա չի թուլանում այն, գիտես դու միշտ օրը այն կգա, կձուլվես նորից մայր հողի։ Այդ ամենին Անիտա Հախվերդյանը հավելեց. Բոլոր ժանրերի երկիչները այն ժամանակ կապված էին երկի թատրոնի հետ, դա ինչ-որ գլխավոր շտաբ լիներ երկու հասարակության համար, ոչ ոքին չէր ասվում, չէ, ուզում ես անես, եթե որակովա, կարող ես անես։ Փոքր քայլերով կարողացա ուղղակի հասկանալ, թե ինչեր է թատրոնը պետք Երևանում։ Ուսանել, գալիս էի, սովորում էի ու գնում էի։ И бойся вспомнить тех, кто в мир ушел, и ту, кто предавал тебя, и предан был тобой. 90-ականների սկզբին թերևս բոլոր հետ խորհրդային հանրապետություններում ծանր իրավիճակ էր։ Փլուզվել էր նախկին հասարակարգը, սակայն նորը դեռ չէր ստեղծվել։ Համատարած հանցագործություններ, սով, հովարային անջատումներ, պատերազմ եւ այս ամբողջ իրավիճակը բնականաբար խլեց շատ ու շատ երիտասարդ մարդկանց կյանքեր։ Սակայն մարդկանց հույսը չէր կորում։ Նրանք հավատում էին, որ կգա այն օրը, երբ կլինի պայծառ ապագան եւ նրանք կապրեն նոր անկախ Հայաստանում։ Հատկանշական է, որ մարդկանց մեջ այդ հույսը մնում էր անմար նաև շնորհիվ այն արտիստների, որոնք հայտնի դարձան 90-ականներին, եւ այդ արտիստների ցուցակում էր նաեւ Արմինե Գրիգորյանը, ով թերևս 90-ականների ամենապոպուլյար եւ ամենապահանջված երգչուհիներից մեկն է։ Դե ինչ դիտում ենք մանրամասները։ 90-ականներին չկար համացանց եւ թվում էր, թե հայտնի դառնալը բավականին դժվար է։ Սակայն հենց այդ ժամանակ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո շատ շնորհալի երիտասարդ արտիստներ կերտեցին իրենց ուղին արվեստում։ Նման համարցակ արտիստներից մեկը դարձա նաև ես՝ Արմինե Գրիգորյան։ Հումոր 6-8 կոմերցիա տրամադրություն, ինչ եմ անում ես բեմում, ոչ երգչուհի եմ, ոչ եսի միջեր եմ անում, ոչ վոկալ դանիներ ունեմ, պարզապես յա, ծոծնասրային է։ Իր ստեղծագործական կարիերան Արմինե Գրիգորյանը սկսեց թատրոնից, սակայն շատ շուտով մտավ երգարվեստ և կարելի ասել, ունեցավ շլացուցիչ հաջողություն։ Թերևս բոլոր համերգներն անցնում էին Արմինե Գրիգորյանի մասնակցությամբ։ Հենց նրան էր վստահվում համերգը բացելու և հանդիսատեսին բարձր տրամադրություն փոխանցելու պատասխանատու դերը։ Որը կկատարի այժմ Արմինե Գրիգորյանը և Pop Stop կամպանիան։ Առաջինը երգել եմ Պուգաչովայի «Պրիդում ես ինձ» երգը, բառերը հայերեն տարբերակով։ Առաջին իմ ելույթը եղել է 92 թվականի հոկտեմբերի 3-ին և 4-ին կինո Մոսկվայի բաց սրահում, Աշու այն ժամանակ բալետնի պաչկայի հագել
Հյուսիքներ էի արել, չրթյունակներ քիչ, ցե ես տես դուրս գա երկելու ինստանային դատեին։ Սովետի ժամանակ ինչ իմանաս։ Ես մտա երկեցի այդ երկը, հանդիսատեսը սկզբից այդ շոկահարված իմ տեսքին էին նայում եւ նույնիսկ չնկատեցի, որ ես ամբողջ երկը երկում եմ երեքն էլ նույն տունը եւ կրկներքը։ Հետո 94 թվականին ես գրեցի Երևանի սիրուն տղա երկը, որը իբրև կապ չուներ իմ երկացանկի հետ մինչ այդ։ Միացրեցի իրար 6-8-ը հումորի հետ։ Որ կարող է ճիշտը ջոկել այս մեծ աշխարհում։ Երկի տեսաուլովակը նկարահանվեց Ագանյոկի ժամանակ, նոր տարվա գիշերը ցույց տվեցին իմ երկը ու ես այդ օրվանից հայտնի եղա հենց այդ երկով։ Կան մարդիկ, որոնք տարիներ կամած կամած աշխատում եւ ճանաչվում են, նորմալ է, իմուտ չէ, մի անգամից պլաստուլը զնամինիտը։ Իմ այդ ճանաչվելուց հետո մենք գնացինք Միացյալ Նահանգներ, երկու ամսից վերադարձանք Ոզնիների սպեկտակելով այդ ժամանակ 95 թվականին։ Եվ խոսեցին, որ ես մահացել եմ, երբ որ մարդիկ խոսում են, ու հետո քեզ էլ չեն տեսնում, արդեն մտածում են, ուրեմն հաստատ ամերել, ու այդ ժամանակ չկար համացած, որ դուրս գային, ասեն չկա տես բան սուրա։ Երկու կանալով էլ ասեցին, որ ես չեմ մերել, եւ ռոզի սաղ տեղը ընկա, բայց ես այդպես ստացվեցի եւ մնացի ճանաչված։ Այսօր նորից ես եմ երկելու, խլում համերգների էին տանում, ես որ հենց չի հասկանում ինչ է կատարվում։ Հիշում եմ իմ առաջին մենա համերգը, դու պիտի երկես, բացվեց միջև զանգվիսի, բացվելը չգիտենք ինչ պիտի անենք, որտեվ երբևիցե մենա համերգ չեմ ունեցել, ինձ ասում են դու պիտի մտնես երկես, քո տոմսերը սաղ ծախել են։ Դու գիմնոր երկը չեք լսել, մենք ռոբիզը չենք կարող տանել, ես ձեզ լսելու ձեմ բռնացրել։ Մենա համերգները մարզադաշտերում էր ու տեղ ու դաթար չկար, նույնիսկ մարդիկ խնդրում էին, որ հաջորդ օրը նորից կրկնվի համերգը։ Ես ներկայանում եմ եւ որպես երգիչ եւ որպես հաղորդավար։ Հետո խմբի մեջ ավելացան երգիչներ մի քանի։ Եկեք նայենք լրաբեր անդուհիս ու կոֆեբեր։ Շատ հաճախ եւ մեծ հաճույքով էինք հանդիպում մեր հանդիսատեսի հետ, լինի դա Երևանում, լինի դա շրջաններում, մարզերում, գյուղերում, համերգային ծրագիր ունեինք։ Ժողովրդական երգերը փորձում էինք փոխել մի փոքր էստրադային, ավելի էստրադայի մեջ մատուցվել։ Նորից հիշում եմ, որ ունեինք թիմ, հոփ ստոպ տենց խումբ կար։ Բավականին մեծ հաջողություններ ենք ունեցել, մարզադաշտեր էինք լցնում եւալ Մայքլ Քոթանջյան եւ Անդրանիկ Շահինյան։ Այսօր ինչ լավ լողացա, ճեմի մանում ինչիցա։ Մանկատներում, ծերանոցներում, զորամասերում ես տարիներ եւ ոչ մի անգամ, շատ անգամ, շատ տեղերում, երկրորդ, երրորդ անգամներ ունեցել եմ մենահամերգներ։ Չգիտեմ, այն ժամանակ ավելի լավն էր, հետաքրքիր էր ամեն ինչը, ավելի անկեղծ էր, ավելի անձնիվ էր։ Բոլոր նրանք, ովքեր անցել են 90-ականները, լավ հիշում են, որ այդ տարիներին մեծ պոպուլյարություն էր վայելում նաև Արձագանք ստուդիան։ Եղիշե Պետրոսյանը եւ Արտավազ Բայացյանը իրենց շուրջ հավաքելով երիտասարդ արտիստներ միշտ սպասված են եղել թերևս բոլոր համերգներին։ Մեծ պոպուլյարություն էր վայելում նաև հայեր համույթը, որը Նադեժդա Սարգսյանի եւ նրա ամուսնու Դավիթ Բեջանյանի կողմից ստեղծվեց դարձյալ 90-ականներին։ Հենց հայեր համույթից սկիզբ առան այսօրվա մեր շատ ու շատ սիրված երգիչներ եւ երաժիշտներ։ Եթե լինեմ առավել անկեղծ, ապա կխոստովանեմ, որ երջանկայի շատակ Նադեժդա Սարգսյանի մասին հաղորդում պատրաստելիս նրա համույթի երաժիշտները ու երգիչները թերևս բոլորը միաձայն փաստում էին, որ շատ մեծ դպրոց են անցել Նադյայի հայեր համույթում։ Դե ի՞նչ դիտում ենք մանրամասները։ Ակբորի մեր դուրսանի դենց թե ինչ երենք բերել, Ակբորի մեր դուրսանի դենց թե ինչ երենք բերել։ Երջանկահիշատակ երգչուհի Նադեժդա Սարգսյանը դեռ խորթային տարիներին, երբ երգում էր Կոնստանտին Օրբելյանի նվագախմբում, ապա Սերպանտին անսամբլում, միշտ եղել է նորարար, գնացել հոսանքին հակառակ, տարբերվել իր բեմական պահվածքով եւ ոճով։ Եվ շատ դրամաբանական էր, որ 90-ականներին նա ստեղծեց իր իսկ երազած համույթը, որն ուղղակի չէր կարող չունենալ հաջողություն։ Դավիթը միշտ երազել էր ինձ տեսնել մյուզիկլում, նա միշտ ասում էր դու մյուզիկլի երգչուհի ես։ Եվ ուզում էր անպայման ստեղծել մեր խումբը եւ հայեր խումբը ստեղծեցինք։ Մյուզիկլը դեռ չենք կարողացել մենք առ այսօր բեմադրել, բայց հայեր խումբը այնպիսի բում արեց, որ առ այսօր հիշում են բոլորը։ Ծիրանի տար բարմիտա, ջանը ըտիրանիտա։
շատ երկիջ երկչույներ են կայացել, որպես երկչույներ, իհարկե դա Արմինկաներ, Գոգաներ, Ջուսներ։ Ունա փոքր Էմիներ, հետո ես էի 14 տարեկան, հետո Արմինկան, հետո Գարգ Գևորքյան։ Երջանկայի հիշատակ, իհարկե Նադյայի եւ իր ամուսնու երջանկայի հիշատակ Դավիթ Բեջարյանի կողմից ստացա հրավերք հայեր համույթում աշխատելու որպես մենակատար։ Ցուրտ էր, մութ, անլույս ու մենք բաց, սենց վառ էներգիայով միշտ ժպտեր է, կենթանի երկեցողությամբ և իհարկե դա շոկ էր բոլորի համար։ Ամենավառ աղջիկական խումբը, կարելի ասել, չնայած մի տղա միշտ կար, բայց ոնց որ girls band Նադեժդա Սարգսյանի գլխավորությամբ։ Նա էլ էր մեր հետ դուրս գալիս բեմ, իհարկե Էմին էլ կար։ Այն ժամանակ երբ որ ապրում էի Սովետ Սահատովա փողոցում, այդ նույն շենքի տակը նկուղ կար, նկուղը դարձել էր մեզ համար փորձասրահ, տարածք, որտեղ որ մենք առավոտից երեկոյն ժամը 10-ից 11-ից սկսվում էր, մինչև գիշերը 1-2-ը մենք փորձ։ Այսինքն կարող էր առասարակ ոչ մի կրթություն չունենար մարդը մտնել Նադեայի պատվալ, երկու ամսից ինքը կարող էր արհեստավոր, պրոֆեսիոնալ եւ երկիչ եւ դրասան եւ հաղորդավար եւ ամեն ինչ, այսպես դուրս գալ ընդերից։ Իհարկե խիստ դասատու էր, ճիպոտով քայլել էր սովորեցնում, խոսել էր սովորեցնում, բեմում շարժվել էր սովորեցնում, միայն երկել չէր։ Այնքան կարևոր բաներ կային, որոնք պետք է պարտադիր դիապետեր բեմում կանած մարդը, բայց արդյունքում ունեինք իսկապես շատ լավ կրթված բեմում կանած մարդիկ։ Նադեժդա Սարգսյանը միշտ ասում էր, կապ չունի, դուք արտիստ եք, կապ չունի, ցուրտ եք, դուք տակություն ունեք կամ ինչ-որ, վատ եք ձեզ զգում, բայց դուք պետք է կապ չունի, դուրս գաք միշտ սենց ամառային թեթև բաց շորիկներով և երգեք։ Հայերով մենք ամբողջ աշխարհն ենք պատտվել, շատ մեկնում էինք եւ Արցախ եւ Աղետի գոտի, դրանք վատ տարիներ էին, իսկապես մեր արած գործը շատ մեծ գնահատական իր արժանանում։ Գրիշ շատ ժամանակ ուտելու փող չէինք, չէր մնում, նույնիսկ սոված էինք մնում, բայց համերները տալիս էինք եւ աշխատում էինք, ամեն ինչ անում էինք, որպեսզի ինչ-որ տեղ, ինչ-որ չափով զրկեինք առօրյա հոգսերից մարդկանց։ Ես հիշում եմ, մենք երբ որ շրջակայում էինք, համերգից հետո մեզ չէին թողում ընդհանրապես եւ մենք վազում ենք, որ նստենք այդ փոքր ավտոբուսը, որով մեզ բերեցի, մենք պիտի գնանք մյուս փոքր քաղաքը Հայաստանի մեջ եւ ավտոբուսը սենց սաղ, այդ լիքը մարդիկ, սենց ճոճորում էին, լուրջ վախենալ էր։ Մարդիկ ուզում էին տեսնել իրենց կումիրին։ Բացի երգիչներից նաև երաժիշտներ են ծնվել հայեր խմբում։ Դա Արմենն էր, Մարտիրոսյան, Տիգրան Ներսահակյան, Մուրզիկը, Արադ Թորոսյանը։ Հիմա կարող եմ արդեն ասել, իհարկե Արմինկան ու Գոգան հիմա որ նայեցին էս ամեն ինչը, ճղայնանալու են։ Միշտ աղջիկներին որ փող տալիս էր, աշխատավարձին որ տալիս էր, չէ՞, իրանց առանցին տալիս էր երկուսին, ինձ առանձնացնում էր, ավելի շատ էր տալիս, այսպես դրանց չասես հանկարծ գրիվ չգցես, ասես, չէ՞, չէ՞, բացի ու միջև պատճառ մենք ասել։ Խոսեցինք 90-ականների երգարվեստի մասին, Երմի ու Հաթիմի կողմից ստեղծված մի շարք հաջողված նախագծերի մասին, սակայն դեռևս չխոսեցինք թատրոնի մասին։ Ավելի ճիշտ 90-ականների կյանքը շատ դիպուկ ձևով ներկայացնող տրագիկոմիկ ներկայացման մասին։ Խոսքը Խաթաբալադա տրագիկոմեդիայի մասին է, որը 90-ականներին մեծ բում արեց։ Շատերը, թերևս, ովքեր անցել են 90-ականները, կփաստեն, որ օրինակ Միքայել Պողոսյանին ճանաչեցին հենց այդ ներկայացումից հետո։ Դե ի՞նչ դիտում ենք մանրամասները։ Մարդ կա պոետ է, իսկ մարդ էլ կա ձի, մարդ կա փող չունի մի կոպեկ, Հաթի։ 1996 թվականին Հայաստանի համար բավականին դժվար ժամանակաշրջանում Երևան քաղաքում դերասան Միքայել Պողոսյանի եւ պրոդյուսեր Արմեն Համբարձումյանի մոտ ծնվեց մի ներկայացման մտահղացում։ Վահրամ Սահակյանի կողմից գրվեց սցենարը եւ ռեժիսոր Արթուր Սահակյանի բեմադրությամբ Խաթաբալադա տրագիկոմեդիան 1997 թվականին առաջին անգամ ներկայացվեց Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում։ Էրեք վատեր Կաստեսո Սերանում է ամբողջ խաղը,
Ներկայացման կայացման գործին միացավ նաև Հայաստանի առաջին և այդ ժամանակ թերևս միակ պրոդյուսերական հոլդինգը։ Մի խոսքով, Երևանի այդ ժամանակաշրջանի թերևս ամենատաղանդավոր, ամենակարկառուն և ամենակարող դեմքերը միացան այդ մտահղացմանը, որն ուղղակի չէր կարող չունենալ հաջողություն։ Լուսվեց սովետական միությունը, ակնհայտ էր մի բան, որ տեկտոնիկ մեծ փոփոխություններ են կատարվում եւ աշխարհում, եւ երկրում, եւ հայկական մշակույթում։ Հինը փլուզվեց մինչեւ արմատները եւ նոր դաշտ բացվեց, այսինքն տաբուլա ռազա լատիներեն սպիտակ թուղթ։ Եվ թե ինչպես այն ժամանակ կհիմնադրեիր, այդպես էլ կմնար եւ դա կլիներ նոր ժամանակների վեկտորը դեպի ապագա, դեպի 21 դար։ Եվ ամենակարևորը, մենք լցված էինք մեծ հույսով։ Եվ այդ մեծ հույսն էր, որ մոտիվացնում էր մեզ մեր գործերի մեջ։ Առաջին գործը, որ արեցինք, դա Խաթաբալադան էր։ Լսիր և հայր, իսկ երգելու էդ ոնց ես։ Տարկանդակի գործ կա։ Այո։ Հարալո, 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 ապրում էինք մի հուսահատություն երևի, որոշակի տրագիկոմեդիա, և այստեղից ստեղծվեց տրագիկոմեդիա Խաթաբալադա ներկայացումը։ Սակայն ֆինալում վարագույրը բացվում է և բոլորը երգում են «Una more cose grande» երգը։ Այն ժամանակ համոզված էինք, որ այդպիսի ծանր տրագիկոմեդիան չի կարող վերջանալ տրագեդիայով, հեփի էնդը անպայման է։ Նախագիծը ոնց որ ճիշտ ժամանակ, ճիշտ թվերին, անմիջապես այն մութ ցուրտ թվերից հետո հայտնվեց օկտուալ թեմայով առ այսօր, նույնիսկ երիտասարդները, որոնք այն թվերին միգուցե նույնիսկ ծնված չեն եղել կամ շատ փոքր են եղել, նրանք ծանոթ են այս ներկայացմանը։ Մենտալային փոփոխությունների մեջ, որ հիմա ակնհայտ կա մեր սոցիումի մտածելակերպի մեջ, իրենց ուրույն տեղը ունեն Խաթաբալադա և Մեա կուլպա ներկայացումները։ Դուք ապրում եք անցյալով, այդ հերիքի, այն անցյալի կեղտն էլ վերցնում կսում եք ապագային, այդքան բան։ Բոլոր նրանք, ովքեր հասցրել են դիտել ներկայացումը թատրոնում, կհիշեն լեփլեցուն դահլիճները և դերասանական կազմի փայլուն խաղը. Միքայել Պողոսյան, Հրանտ Թոխացյան, Իրինե Դանելյան և Մարիամ Դավթյան։ Այս ներկայացումից հետո նրանց դերասանական կարիերայում սկսվեց մեկ նոր փուլ։ Հարցազրույցներից մեկի ժամանակ Միքայել Պողոսյանը Խաթաբալադա ներկայացման մասին ասաց հետևյալը. «Մեզանից յուրաքանչյուրը վերապրում էր այդ ծանր ժամանակները յուրովի, և մենք մեր թիմով փորձեցինք այն զարկերակը, որ կար հայի մեջ այդ ժամանակ, վերաձել ստեղծագործական ներկայացման. Եվ ես շնորհակալ եմ այդ օրերին և այդ ներկայացմանը, քանի որ մեզանից յուրաքանչյուրի կենսագրության մեջ այն բացեց նոր ուղի»։ Mes jours passent, mes nuits pleurent, pleurent le monde. 90-ականներից սկսված ժամանակը շարժվում է դեպի առաջ մի հատ աներևակայելի արագությամբ, և այդ ռենեսանսը բերեց նոր պոպուլյար մեգա աստղերի ծննդին։ Այդպիսին էին ըստ ինձ Հրանտ Թոխացյանը, որը իր Խաթաբալադայի դերակատարմամբ և մեր բակի այդ Հրանտի հերոսի պահով շատ մեգա պոպուլյար դարձավ։ Ինչպես ասում էր Սպինոզան, պետք չէ ապրել այսօրվա օրով, հիմա աշխատում է, վաղը չի աշխատի, մի քիչ մտածեք վաղվա օրվա մասին։ Միքայել Պողոսյանը անշուշտ, որին միջև էլ չէին ճանաչում, բնականաբար ճանաչում էին մենակ այն մարդիկ, որոնք տեսել էին կամերային թատրոնի ներկայացումները, սակայն Խաթաբալադան եղավ այն հարթակը, որտեղ նա փայլեց իր բոլոր հույսերով և տաղանդներով։ Շշել է։ Իհարկե թևավոր խոսքեր մնացին առ այսօր, որ օգտագործում են նույնիսկ այն սերունդը, որը այն ժամանակ կամ ծնված չի եղել, կամ շատ փոքր են եղել։ Կարող է ասեմ ները, բայց ինձ չեք ասում, որ տրամադրությունս չեն գնի։ Խաթաբալադայից հետո ոգեշնչված հաջողությամբ որոշեցինք նաև փորձել մի նոր բան անել կինոյում։ Հիշում եք, կինոստուդիան արմատախիլ էր արված,
գումարները Մոսկվայից չէին գալիս, հնարավորություն կար մասնավոր մի ֆիլմ նկարել, եւ Սովետական Միության փլուզումից հետո առաջին մասնավոր ֆիլմը նկարել ենք մենք, կոչվում էր Երևան Բլյուզ, որ հիմնավորված էր հենց Միքայել Պողոսյանի տարբեր մարդկանց խարակտերներ ստեղծելու հիմունքի վրա, եւ այդ ֆիլմը առաջին իսկ օրերից մեծ հաջողություն ունեցավ արդեն իսկ դատարկ Մոսկվա կինոթատրոնում, սակայն նաեւ այդ ֆիլմը հասկացրեց մեզ այն բանում, որ կինոարտադրությունը Հայաստանում այսուհետև շատ եւ շատ դժվար է լինելու, որովհետեւ կինոն թանկ հաճույք է, իսկ շուկան ուր վաճառում ես, միկրոսկոպիկ է։ Ես էլ վեգան, բրդի, նատներ Դուբայ գրիշի ժամանակ, բայց սարը տանեմ, աղբեր ջան, գնաց, բայց այնուամենայնիվ այսօրվա բարձունքից նայելով 90-ականների վրա երջանիկ ժամանակներ էին, լցված հույսով, ապագայով եւ քո կարևորությամբ, թե ինչ պետք է անես, որ այդ ապագան գա։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթը, լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին հավելեմ, որ 90-ականների թերևս ամենասիրված ու ամենապոպուլյար արտիստները միշտ գերագույն հաճույքով հյուրընկալվում էին այդ տարիների ամենապոպուլյար և ամենարեյթինգային երրորդ ալիք հեռուստաշարում, որի հիմնադիրը դարձավ այդ տարիների Նոր Հայաստանի հեռուստատեսության ակունքներում կանգնած Արտակ Արզումանյանը, ով իր շուրջ հավաքեց այդ տարիների ամենաշնորհալի և ամենապրոֆեսիոնալ մարդկանց, որոնց թվում էին Արտավազդ Եղոյանը և Կարեն Քոչարյանը, և որոնք տարիներ շարունակ հեռուստադիտողներին մատուցում էին հետաքրքիր հաղորդումներ։ Դե իսկից մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շքերթը և իհարկե սրտատրոպ սպասում մեր հաջորդ եթերին։ Դե իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։